Մաշտոցյան մատենադարանում տեղի է ունեցել Սուրբ Մեսրոպ Մաշտոց անունը կրող ոսկե, արծաթե և բրոնզե հուշամեդալների շնորհանդեսը։ Մատենադարանի և 47 դիզայն ընկերության համագործակցությամբ ստեղծված ոսկե և արծաթե հուշամեդալները հատվել են խորհրդանշական 405 համարակալված օրինակով։ Սովորաբար նման որակի հուշամեդալները հուշանվերային արտադրանքը առհասարակ վարկանիշային էական նշանակություն ունի թանգարանային գործունեության մեջ, ինչ որ իմաստով սա նաև ձեռնարկատիրական գործունեության տեսակ է, որովհետև մենք եթե խոսում ենք միջազգայնորեն վերադիրքավորվելու մասին, եթե մենք խոսում ենք, որ մատենադարանը չպիտի խնդիր ունենա գիտական գրականություն հրատարակելու, գիտաշխատողների վերապատրաստումը կազմակերպելու, միջազգային տարբեր գիտաժողովների մասնակցելու, մենք չենք կարող չմտածել մեր սեփական եկամուտների մասին, մեր սեփական եկամուտները մեծացնելու մասին։ Նոր հուշամեդալները միջնադարյան մանրանկարչական զարդանախշերով նկարազարդված ստվարաթղթե տուփի կենտրոնում են տեղադրված բուն հուշամեդալի վրա մատենադարանի շենքն է Մաշտոցի նշանավոր արձանով։ 47 դիզայն ընկերությունում հուշամեդալի կոնցեպտը մեծ թիմով են մշակել։ Վերջին մեկ տարվա աշխատանքն է մեր, որ արում ենք, թիմը շատ մեծ է, մոտրապես 18 հոգի աշխատում են միայն մեր մասով, որ պատկերացնեք, դա նկարիչներ են, նկարիչները մի քանի տեսակի նկարիչներ, մատիտային աշխարհ, ավելի մոդելինգային աշխարհ, պլյուս արծաթագործներ գումարած դրան, ու թիմը շատ մեծ է, դիզայներներ։ Ընկերությունը 2018-ից հուշամեդալներ է արտադրում, աշխատում է հայաստանյան գրեթե բոլոր թանգարանների հետ։ Աշխատանքի ընդհանուր մոտեցման համաձայն արծաթյա և ոսկյա հուշամեդալները սահմանափակ քանակությամբ են թողարկվում, բրոնզը անսահմանափակ։ Օրինակ ցեղասպանության թանգարանի պատվերը 1915 օրինակից էր, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հուշամեդալը 301։ Որտեղ արդեն սուրբ կա, մի քիչ ավելի կոնկրետանում ես, երբ թագավորների շուրջ ես աշխատում, միգուցե եւ թագավորները քեզ ինչ-որ բաններ են, բայց դե երբ ես սուրբ Մեսրոպ Մաշտոցյան, մենք նման օրինակ ունենք Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հուշամեդալը, մեր առաջի հուշամեդալը դա է եղել, որ մենք արտադրել ենք, դրանից հետո երկրորդն էր արդեն Սուրբ Մեսրոպ Մաշտոցը, իհարկե պատասխանատվությունը մեծ է այս պարագայում, մեդալի վրա ոչ մի բան չեն կանոն, որտեղ օրենքն է տենց պահանջում, որ մեդալը պետք է չէ այդ ամեն ինչ փորագրվի իր վրա անունազգանուն, առանցին գոյությունի սերտիֆիկատ, որի վրա տրվում է անունազգանունը, ու պատկանում, որորդ համարն է դա։ Հուշամեդալների շնորհանդեսին ելույթ ունեցավ Զաքարիա Ծայրագույն վարդապետ Բաղումյանը։ Հայր Սուրբը կարևորեց ազգային քրիստոնեական կյանքի պաշտելի Սուրբի։ Մաշտոցի անվան ոգեկոչումը Սրբի անունը կրող եզակի հաստատությունում մատենադարանում։ Մեսրոպ Մաշտոցը մեր եկեղեցու սրբադասված վարդապետներից է, հայ հայրաբանության հիմնադիրը, որ Սահակ Պարթև կաթողիկոսի և Ռամշապոյի համագործակցությամբ կարողացան հոգեմտաբոր հեղափոխություն կատարել հայոց աշխարհում, և Սահակ Մեսրոպյան ոգին գործեց դարերի ընթացքում, տալով բազմաթիվ գոհարներ։ Եվ հետաքրական է, որ այս հուշամեդալները, որոնք կրում են մեր եռամեծ վարդապետի անունը, ինչ-որ առումով պարտավորեցնող պիտի լինի այն ստացողի համար, որովհետև Մեսրոպ Մաշտոցի պատգամը երեք այսօր և վաղը մեկն է, հավատարի մնալու մեր հոգեմտավոր ժառանգությանը, հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցում, սիրելու մեր հայրենիքը և ամեն ինչ անելու հայոց պետականության զորացման համար։ Սուրբ Մեսրոպ Մաշտոց հուշամեդալները հնարավոր է ձեռք բերել միայն Մաշտոցյան մատենադարանում։ Հուշամեդալների թողարկման հաջորդ փուլում նոր մեդալներ կհատվեն, դրանք կշնորհվեն մեկենաստներին, բարերարներին, նվիրատուներին։ Մենք արդեն մտածում ենք, որ մատենադարանի գործունեության մեջ էական ներդրում ունեցող մարդկանց որևէ կերպ խրախուսելու մասին, և դա կարծում եմ կլինի դարձյալ Սուրբ Մեսրոպ Մաշտոց մեդալը, կլինի հավանաբար երկու տեսակի, ոսկի և արծաթ, և այդ մեդալները կստանան, դրանցով կպարգևատրվեն մարդիկ, որոնց աջակցությամբ, գործընկերությամբ մենք առաջ ենք տանում մատենադարանը, ձեռք ենք բերում նոր ձեռագրեր, արխիվային հավաքածուներ, որովհետև այն համոզման եմ, որ մատենադարանը ոչ միայն պետք է կառավարության ուշադրության կենտրոնում առանցքում լինի, այլ սա համայն հայության պատասխանատվության առարկան է։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։